Չէ, մամայիդ էի կֆրտում, ազիզ, լուծիրս, մամայիդ էի քունում։ Մամադ գալիս էր որպես ադվոկատ բերդ մոտս, ծծստում էի, հետ էի ճամփում։ Ապրես, Դավո ջան, ապրես։ Քելեք ախպերություն, ինչքան լավ մարդ կա, մեր այրից ինչքան մարդ կա նստած, լիքը լավ տղեկ կան, որ ստեղ չեմ ասում, բայց լիքը կան։ Ու ալդուշի, թո իրանց ազատում ընկերես, այդ պատերից, էլի այդ պատերն էլ ա մերը, բայց դե դուս ավելի հետաքրքիր ա, գնացինք։ Ապրես Հով ջան, Հով։ Արա անգեր, չգիտեմ որ համարս է Telegram, ոնց որ կամ քառյոթ 07-ն է, կամ են Կիևստարը։ Հա, մորդ էի ծծստում, ասիս հա գալիս էր մոտս, ռեկուտրա, մորդ դագաղը քունում էի, տատու դագաղի վրա, էդի ես գիտեմ քունեմ տերդ։ Հորքուրի տերեխուն էլ ցավն էր ծծստում։ Արա ցավ են բանը ուր է Ղարաբաղցի ագգարգեն։ Անգեր այդ համարը ընդե ա մնացել, հովը որ գրում էիր էդ ինդե ա։ Պրիվետ Գրիշ ջան, պրիվետ ախպերս։ Չէ, համ իսպես լավ է, համ ջան։ Հա, Ազատ ջան, այ հիմա լսում ախպեր։ Ինչ ես, համ ջան, լպատմե իմանամ ալի կորս, քեյֆ, հալ։ Լավ ախպերս, աղամ, ինչ կն ոնց է։ Դվիժենի կենես։ Ինչի դվիժենի ա։ Պավարասկոմու։ Լսի, դու հո ԿԳԲ-ի բոզի տղա չես, մի հատ հրա ասա։ Կարող ա մամայիդ ԿԳԲ-շնիկա ծծսե, հիմա դու ԿԳԲ-շնիկ ես, այ Չէ։ Այ լսի, մամայիդ քունն եմ։ Ուրեմն եթե դու լեննականց ես, ու ես թե վառասկո ես TikTok-ում խոսում, վառասկոները մորդ քունեն, ու դու Դե ես վառասկո եմ, բացի ղոպար։ Էլի սիկիրերի գանդուն շարես դու արա եկել ջեբս։ Մորդ քունեմ ես սայթերս բացում, որ սայթերս փագես, այն կլինես պապա ծծի։ Արա ընկեր, մանչին մեկը հանեք վերև, էլի, հանում եմ չի ելնում, ախպեր։ Արա ես լեննակացում բլոկ արեք թող էտա հորս, էսի ոնց է բանը, Նիկոլի որդյակն էր արա, եկել ջեբ լներ։ Մանչ ունես էլի ախպեր։ Ասեմ բավարարցկո։ Բլոկիկ թո արե շարերին բլոկիկ թո սիջիլն հորս ռե վավեշ կոնան սրանց գիժ լավը։ Սրանք գալիս են որ քֆուլ լսեն որ մերերը ժաշտան էտան քնեն։ Սրանք դրա համար են գալի քունեն, սրանց տերը։ Որ արա ձեզ կայֆ ա տալի, որ ես ձեզ քերֆում եմ։ Ու բոզի տղա, 5 րոպե հետո գնում ես, մի հատ էլ ես զրոյական գանդոն էջ քո նման բացում էլի գալի։ Քեզ դրանից կայֆ ա տալի, որ գիտես ամեն անգամ թափում եմ մամայիդ բերանը։ Ախպեկարը թողեք, մեր համար խախան լրված ենք էլի մենք վերջը։ Բալուս Գև ջան, բալուս ախպերս, բալուս վա։ Ինչ կա, ոնց ես Գև։ Բալուս զլոյ, էլի վերև զլոյ ես։ Ապե զլոյ, զոլը արա զլոյ չէ, առանց ծծսի պապայ։ Արես յուզեր բոզի տղեկ ով յուզերով մտնում է, ինքը ուրեմն կյանքով բոզի տղա է։ Հորդ քունում եմ, որ մեկի անունը յուզերը լինի։ Առանց ծծսնի պապայդ, Անուշավան Նահապետ։ Վայ իմ կլիրը մտնի ձեր օջախ ու դուրս չգա, լուստրի տեղ ծառայի ընտանիքիդ համար։ Միշտ լավ լինես, Գև ջան։ Գև չես խմում, քել մի հատ 50 եղում, մի հատ բանին կանչի թո գա, էլի աղբերս։ Մեր ամերիկացի աղբորը։ Արա կռեպռին, ոնց կանչենք մի հատ գա, այս սայթը չգիտի կռեպռը։ Արա պապիկս ինչ է։ Աղբերություն բան չի մնացել, մի հատ 2000 ենք խփում, լայք ա պետք մի հատ 10000։ Եմ Անեցի։ Լուրջ մամայդ է ազիզ սածացնում, չես հիշում արա, այ բոզի տղա։ Արա լսի հրա հետ, որ դնում ես հե հե, օրս կլլերի պես գալիս ես 5 րոպեն։ Արա քեզ կայֆ ա տալի, որ կլլի ես շպրտում եմ ձեր տան մեջ։ Հա, ոչմ չարժի դե Երևան։ Հիմա արժի ուրիշ երկիր է տալ ուրեմն։ Այն որ առաջ դուք տենում էիք ստեյով, այդ նույնը կարելի է անել, թե չէ։ Հովո։ Մտնում որ բարձվում է ելնում։ Արա վեկալ էլ չէ։ Հիմա տելեշկա, տելեշկա։ Ես տելեշկա եմ սիրում, ապա վեկալ լավ չեմ սիրում։ Ապրիս, DJ Խեչո, ոնց ես աղբերո։ Բալուս, բալուս, մալադես ջան։ Օրես Լյովա ադբույ է եղել։ Էսը սաղվետ եֆիրում ա եղել ախպեր։ Որ չի քնե, ինչ չի սպասեմ։ Թաղեմ ես քո ազիզը Լյովա։ Արա այն տատին կա, հələ լսեք, ժողովուրդ, Քյավառի տատին կա, նրանց պիտի սաղին գյոտնոց ղրկվի ուրեմն։ Արա կարող է աղբար Արմենը լաստել լավ տղա դառը, որ ինքը իրա մորը ծծացնում էր։ Սաղ կայֆոտ են աստ արդեն տունն եմ ընկերես։ Կարող է գանդոներն էլ են, այն որ ասում են մամա համոյի կլիրը ծծի, կարող են բոզերն էլ են լավ տղա դառը։ Ապե ճանաչում եմ ցավ, թե հավայի դեմքա։ Մերոնքական ա, ստեյական ա, թե հենց։ Նկավը տղեքներ են, քան որ փող են լվում ընդեով, մտցրել են տո այ բոզի տղա, դու քո կյանքով ավրի քո համար խելոք։ Դու ինչ կալի ես ես, որ մտնես TikTok մարդկանց անուններ տաս։ Արա ես իմ կյանքին եմ կարոտի կանի, արա զորնախ հիչ ելեմ։ Արա իմ Վանին նրա ճարիկ էր։ Արա նա արջուկ են բարերար ամերիկացի, որ երեխեքին տանում եմ մտ արջուկով խաբում, վերջում մի 500 դոլար ձեռներից վեկալում, ապրես որք ջան։ Չոգի, եմ որ երեխեքին տանում մտ տորտը տալի, վերջում պապաներն ասում է, մտ 500 դոլար լֆռացեք։ Որ այս բոզի տղա քարմասը կարող կոդս փոխել այս հեռախոսի։ Ես սա երեք ունեմ։ Արա էկրանը չեմ կարող բացեմ։ Как ты о чём? А ты о чём, Юра, вообще? Я просто не понял твоё вопрос. Չէ, ընկեր, լավն է, ես իրան ռեալ տեսել եմ Երևան, ապե։ Ապե այսքան մարդու քրֆում եմ, էս բոզի տղեքին։ Արա գյոթել եմ գնաց Երևան, մենակ էդ արջուկը եկավ ինձի տենալու։ Нормально, как и у тебя. Վանյան ծծս է, Վանյան ինչ կալի ես, որ մարդկանց հետ էլ կարնա հագնի։ Վանյան երկու ծծում եմ, զանգում եմ տղեկին, ասում եմ. «Добрая жизнь для друзей, добрый ախպերս»։ Ասում եմ, այդ ախպերական համույն ասեք էլ չծծացնի էլի։ Տանք իշկալիրս են, տանք կես ժամանոց գյոտիկներ են մեր համար։ Վաղը պիլասոսը կմիասեմ, մտապշկա չունեմ, ապե նոր եմ հացը անոր չեմ ուզում մարդ տպեմ մերը որ բանը, էսի նորմալ բանա։ Վաղը այս մե տապշկա առնում, սկսել են տպել սրանց։ Ով կուրաշի թեղավ քունվավ լավի բերանը։ Արա հո, վրենայի, հորս արև սկսա խփել, հեկան դատի կանչին, արա կիսատ ա մնացել, ստե նայի։ Կիսատ մնաց։ Սկսա խփել ու բանը, եկան դատի կանչին։ Վաղվանից, որ ստրիմերը Հայաստանից ուզենա մտի, պիտի մուծվի, չմուծվավ քունում ենք։ Դե նորը մեր էզակետը նակոլկի այդ սալոնը կտամ կխփեն։ Լավ ախպերս, դու ոնց ես, ասա դերան էլ գար։ Քելը ախպերիսուն խմողների հետ, ողջ առողջ ու բախտավոր, օրապես դզում ա։ Էն բանից հետո Անդրեյ вообще կայֆ տալիս է։ Օրը երկու ամիս համար արախ չէի խմում երեքունը, մի անգամ բան խմա, սամագոն չդզեց, էլ չէի խմում։ Բոզ էլի սկսանք խմել երեքունը։ Անուշի ծոցը մեծանաս բրեմն։ Ա, հո, լսի բան ասեմ, իմացի, վրացիներից եմ սովորել։ Քերոպը գիտես, չէ՞, վրացեր եմ ոնց է, կուրդի։ Կելեք ողջ առողջ շաղ ու բախտավոր։ Ուրեմն իմ կլիրը ծածում ա արդյուքը, հովո։ Հեն հիշում ես, մի անգամ սա կլրտել էի, գյոթել եմ, մարդ զանգեց, այդ վաղ բանում էի մնում, արդյուքը երկու հատ գրիլ առավ, երկու պաշկա Մալբորոյով, արաղով, բանով եկա պարկ, արա այն բանի հյուրանոցը ոնց է, Բոզի անունը մոռացա, Երևանը տե էի մնում։ Հա, ես գիտեմ, ասում ա, համոյն չեմ ճանում։ Արա, ասա, մի հատ, ասա, արիստե, հա, կանչենք էրը։ Ես էլ գիտեմ, ասում ա, համոյն չեմ ճանում, չեմ ասի, ես մի հատ բարիկանանք։ Արա, Արջուկ ջան, ես քեզ ուր դուս չարեմ։ Դու իմ մոտ ոնց որ չկաս, ասա Գամլետ Երևանսկի խպի արի։ Էս են Մարինե Սայա ինչա դրա էֆիր են գնում։ Գնում ենք գմբստենք էդ գանք այսօր։ Լիքը փող ա պետք, в общем։ Տարոնը դե չի, հэр Տարոնն ասեք համոն կանչում ա։ Արա, մալադես, մենակ Տարոնը է էստի։ Հորս հրու զանգի փորձի համար կայֆավատ է ելնում։ Հո լսում ես, զանգի Տարոնի, չզանգի ախպեր։ Համարին Գրիասյանը, տեղս նեղն ա, մի հատ 100 դոլար, մի 100 դոլար փող տուր, մի երկու օրից կտամ, ասեց, Համո ջան, արա, էս սաղ բան եղավ։ Համո ջան, քարտի համար քչիկ ամել ասա, ոնց եմ ղրկում, հենց հիմա ղրկեմ, արա, ասի, չէ, հանակ էի անում, ախպեր, ճարել եմ արդեն։ Մանտոյից ասի, ճարել եմ արդեն, ընկեր։ Ասի, կարող է ատկազ անի, էդի լավ կլներ, ինը չարեց ախպեր մարդ, ասից։ Հենց հիմա ասա, գցեմ ախպեր ես։ Էլ գցեց մարդը։ Արա, ես ինչ անա, բոզի տղեկ թուրք մարգան։ Արա, այդ բոզի տղեն հələ չի մեռե։ Հա, լավն ա, ընկեր։ Ասում եմ, ընկեր, այնքան որ պոնտ արի, էլի կար, ընկեր, փող։ Ասի, Տարոն ջան, մի 100 դոլար փող ա պետք, ասի, էլի դերամ կանի թե չէ։ Էն վան ման որ կուրաժի տելնում, էն վանին կասի կարա, որտե բռնեմ, որին մուկ եմ նկարելու, կլրիսե կատու ընկնում է հետևից։ Որ սուտի լավ տրգյա, կլիներ երկու ամսա մեջ մի անգամ զանգիկ հարցնեիք, համո ապերը ոնց է, սա օրը ախպերը հավատեիք էլ։ Արեմ զոլաքարա ինչ կլիրը սա, որ մտնում թե լավ տղեր, որ մեր հետ էր մտնում թե գանդոնը համարը բլոկ էր արես ախտերը։ Ապեցը բաներ մի գրի, ինչ, սենց քերոպ, մերոպ։ Ընկեր, նորմալ նստես խոսում ենք, էլի, թող խախան լռվենք։ Գիտես որ դա համար բար գնում հայոյում ենք։ Ամեն իմ բաժակը միշտ լցած է, վեկալ ընկեր, ես զապասով եմ մեջը։ Գելեք ոչ եմ ողջ, առողջ, շահու, բախտավոր։ Այս հլանից մետ առույց եմ դրել, տենամ, չէ, 10 հատ ա, 10 հատ էսա պիտի գիշերը երազումս առույց ստանամ։ Լավ, ընկերս, դու լավ լինես, жизнь для друзей։ Գելեք ողջ, առողջ։ Այդ Լևոն Արքանը մորը ծածածնի, սա որ է էֆիրում է, այդ Լևոն Արքան քո ասած։ Մորը տա ոնց որ քուն։ Ա Գարոն զինվորի կողի մեր աղբերն անգի, Գարոն լավ տղա է։ Մեկ-մեկ ջղայնացել եմ վրան, բայց լավն է Գարոն։ Գելեք ողջ առողջ։ Կռիսոցին չի ունեցել, ինչքան է փող են ժողովուրդը տվել, ընկեր, տարես սալդատներին հասցրել է միշտ։ Գարոն լավ տղա է։ Հե դրան կանչեք, ասի կարա ամոթ քեզ կանչում է, հե, այ ղուժ, ղեշերը սուր էլ, ասի արա, ղրիգի բերդ, ղուժ բաց, թողեն կորա, վրա դրան կանչեք, արա Գարոյին ես ոնց կանչեմ։ Հա, ընկեր, հա, բայց կյանքը ուտում եմ, սեն այ կանչեմ, մի քիչ կյանքը, արա, այս սայթիս մեջ չկա, է, պիտի մտնեմ են մի համոյով։ Հո, վերելեսի, դու մեկը Գարոյի դրուգ ես, մի հատ պազելիցա տուր թոգա։ Ով Գարոյի դրուգա, մի հատ էֆիրս պազելիցա տվեք թոգա, ախպեր։ Թոգա ասում է, Ընկեր, հիմա ավելի ոռի բանի մեջ ընկա, 5 տարին երկուսի մեջ, ոչ եթե 2 տարի խախան չես լրվում, ոզի ինչ անես, այն 5 տարին հետևդ պոչ է, էլի կա։ Արա չի Գարունին, բայց տեսեք են անգամ արուստները ոնց կրի Գարունին։ Մազերը բիզբի, Գարունի վրա երգ ունեմ, չէ՞ գրած, այն մի սայթիս մեջ էր, ջնջի գնաց օրս 33-ի մեջ էր։ Գելեք ողջ առողջ աղբարը։ Ամե ես չեմ նստում, կանգնում եմ, ինձ չեն թողում բերդում նստեմ, ասում են միայն կանգնած մնա։ Գելեք ողջ առողջ։